ներգրավել օտարերկրյա ներդրումներ Հայաստանում։ Այս նպատակը շարունակում է մնալ Հայաստանի կառավարության առաջնահերթություններում։ Նպատակի շուրջ կառավարությանն աջակցում է նաև Եվրոպական Բիզնես Ասոցիացիան։ Ասոցիացիայի ղեկավար Դիանա Սուրամովան, խոսելով օտարերկրյացի և մասնավորապես եվրոպացի ներդրողների համար հայաստանյան նպաստավոր պայմաններից, ընդգծեց. Հայաստանում կան բավականին լավ օրենսդրական կարգավորումներ, սակայն խնդիր է առաջանում դրանց կիրառման ժամանակ։ Մենք կուզենայինք տեսնել համապատասխան քայլեր, որին որ մենք պատրաստ ենք աջակցել, աշխատել միասին, մենք հանդես ենք գալիս բոլոր ասոցիացիաների անունից և համապատասխան քայլեր ձեռնարկել տվյալ պրոցեսը դարձնելու ավելի էֆեկտիվ և չեզոքացնել այն բոլոր արհեստական խոչընդոտները, որոնք որ ստեղծվում են բիզնեսների համար։ Պետական գնումների մասին նույն բանը կարող եմ ասել և ընդ որում կուզենայի նշել, որ երբ որ ես նշեցի ստեղ հավասար պայմաններ և արդար մրցակցություն, դա վերաբերում է նաև և հարկային, և մաքսային, և պետական գնումներին, քանի որ խնդիրները վարչարարության հետ կապված գրեթե նույնն են։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն էլ իր խոսքում կրկին խոսեց կառավարության ջանքերի մասին, ուղղված օտարերկրյա բիզնեսի համար հարմարավետ պայմանների ստեղծմանը։ Մենք հրճակել և հետևականորեն իրականացնում ենք բաց դռների քաղաքականություն, չկիրառելով գրեթե ոչ մի սահմանափակում ներդրումային գործունեության նկատմամբ։ Գործարար միջավայրի բարելավման ու վազմեր քայլերը բարձր են գնահատվում միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմից։ Մենք իրականացնում ենք քաղաքականություն, որի նպատակն է ապահովել հավասար պայմաններ բոլորի համար։ Օտարերկրյա ընկերությունները պետք է իրենց հարմարավետ և ապահով զգան Հայաստանում։ Կառավարության ջանքերը գնահատելով առկա խնդիրներին անդրադարձավ Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Օտարերկրյա ներդրողներին գրավելու համար Հայաստանին անհրաժեշտ է կանխատեսելի օրենսդրական դաշտ։ Օտարերկրյա ներդրումները Հայաստանի տնտեսական կայունացման կարևորագույն նախադրյալներն են, մանավանդ հիմա, երբ Եվրասիական տնտեսական միության երկրների տնտեսական ոչ կայուն վիճակը մարտահրավեր է դարձել նաև Հայաստանի համար։ Եվրամիությունը ցանկանում է Հայաստանում տեսնել եվրոպական բիզնեսներ, և այդ առումով մենք գտնվում ենք կարևոր փուլում մոտ ապագայում Հայաստանի Եվրամիության միջև կստորագրվի ասոցացման շրջանակային պայմանագիրը։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի գործարարության աջակցման գրասենյակի ղեկավար Գևորգ Պողոսյանը նկատում է, օտարերկրյա ներդրումների խոչընդոտներ առկա են նաև բոլորովին վերջերս մշակված հարկային օրենսգրքի նախագծում։ Եվ առանց այդ էլ այսօր մենք պիտի ընդունենք, որ օտարերկրյա ներդրումների ներգրավումը բավականին բարդ է Հայաստան ներդրումներ բերելը, ելնելով մի շարք հանգամանքներից։ Սա կարծում եմ կհանդիսանա ևս մեկը, ինչը խոչընդոտի ներդրումների ներգրավումը։ Ներկայացվեց ընդհանրապես նախնական գաղափարը հարկային օրենսգիրք մշակելու, և այնտեղ խոսվում էր այդ մասին, որ պետք է հենց ինքը մշակման փուլում աշխատանքային կարգով ներգրավեն նաև հասարակական կառույցներ, բիզնես ներկայացուցիչներ, շատ ոգևորվեցինք այդ գաղափարից, սակայն հետագայում ոնցորդ է նման ներգրավում չեղավ, փոխարենը եղան ուղղակի արդեն պատրաստի օրենսգրքի նախագծի շուրջ որոշ քննարկումներ, որոնք իմ կարծիքով այդքան էլ արդյունավետ չանցան։ Հետևաբար այսօր մենք կդժվարանանք ֆիքսել, որ հենց ինքը օրենսգիրքը իր մեջ ներառում է նաև հասարակական կողմի, հիմնականում հասարակական կողմի կարծիքը։ Իհարկե, ոնց որ մեր կառույցը ներկայացրել առաջարկներ, մյուս կառույցները ևս ամեն մեկ ինչ որ առաջարկ ուղղել է, վստահ եմ, որ որոշ չափով դրանք ընդունվել են, բայց շատ ավելի արդյունավետ կլիներ, եթե հենց մշակումը իրականացվեր մի աշխատանքային խմբով, որտեղ լինեին երկու կողմ, և պետական կողմի ներկայացուցիչներ, և բիզնես մասնավոր հատվածի ներկայացուցիչներ, ինչը բնականաբար ի սկզբանե նախագիծը կդարձներ ավելի արդյունավետ։ Արթուր Հովանեսյան, Մարաթ Հովանեսյան, Առաջին լրատվական։